Ճամբարակ H7 հանրապետական նշանակության ավտոճանապարհի Աղբերքի եւ Այգուտի տեղամասերում ճանապարհամերձ հողաշերտի բեռնաթափման ճանապարհի անցանելիության ապահովման աշխատանքներ են կատարվում 1247 գծամետր, ընդհանուր երկարությամբ ճանապարհը մշտապես տուժել է սողանքներից։ 2025 թվականին Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պատվիրատվությամբ սողանքային այս տեղամասերում շինարարություն էր սկսվել եւ արդեն այս տարվա օգոստոսին գրեթե ավարտական փուլում է։ Տարածքներ կա 3 մետր քանդում իջնում ենք, տարածքներ կա 3 մետր լիցք ենք անում, հողային աշխատանքներ ենք անում, իրան հարթեցնում ենք ինչքան հնարավոր է ճանապարհը լենացնում ենք, արդեն ավարտին ենք հասցնում։ Սողանքի հետևանքով ճանապարհի երկու տեղամասերում էլ դժվարություններ էին առաջացել տրանսպորտային միջոցների երթևեկության համար։ Այգուտի հատվածում առկա էր նաև ստորգետնյա ջրերի կառավարման խնդիր, ջրահեռացման մետաղյա խողովակները, արգելափակոցները, կոպճային շերտն ու ասֆալտի ֆրեզի ծածկն արդեն տեղադրված են։ Որոշում է կայացվել առաջիկա 1 տարում ասֆալտ-բետոնե ծածկ չտեղադրել։ Փորձենք հասկանանք 1 տարվա ընթացքում ինչ խնդիրներ են առաջանում, ըստ այդմ էլ հաջորդ տարիներին գործողությունները երևի կշարունակվի։ Շատ կարևոր ինքը ճանապարհ է հանրապետության համար, որովհետև մի քանի մարզ կապում է, նաև туриզմի խթանման լուրջ խնդիր է լուծում այստեղ։ Հուսով ենք, որ որևէ խնդիր չի լինի, որովհետև զուտ մասնագետներ են աշխատել եւ մասնագիտական գնահատականներ են տվել եւ մասնագիտական աշխատանքներ են իրականացվում։ Շինարարության արժեքը 138 միլիոն դրամ է, որն ամբողջությամբ հատկացվել է պետական բյուջեից։ Աշխատանքների ավարտին ավտոճանապարհի երկու տեղամասերում էլ կապահովվի անվտանգ երթևեկություն, վստահեցնում են շինարարները։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։